Привет, կներեք, ուշացել եմ ես, просто ահավոր պրոբլեմերի մոտ եղեք, как всегда, երեխուս տարել եմ մանկապարտեզ ու լացում էր, չէր ուզում գնալ մանկապարտեզ, կողքն էլ այդ շենքում ապրում ա մի հատ կին, ով որ իր ամուսինը տաքսիստ ա, այդ տաքսիստը վրաս կանչել էր պոլիցեյսկիներին։ Բարև Մարիամ, կներկայանաս։ Ես Տեր Սահակյան Մարիամն եմ, Արամի դուստր։ Աշխատում եմ Fast Bank-ում որպես digital marketing-ի մենեջեր։ Ուսուցված մարկետոլոգ ես։ Այո։ Ծախ ինձ էս գրիչը։ Չորտ։ Ոնց կվաճառես այն ապրանքը, որը ոչ մեկ չի ուզում, այդ թվում նաև դու։ Իմ համար շատ կարևոր է, որպեսզի էմոցիոնալ այդ կապը իմ եւ այդ պրոդուկտի միջև, ինչքան էլ դիմացս անշունչ էակ է, բայց այդ էմոցիոնալ կապը միասին ստեղծենք։ Որ բանկի հաճախորդ ես։ Իհարկե Fast Bank։ Ինչ ա անում մարքեթինգ թիմը բանկում բացի շուխուրից։ Ուրախանում ա, ուտում ա, շատ համով ուտում ա։ Մեր մոտ շատ համով ուտելիքներ են միշտ։ Մարքեթինգը ամեն ինչ ա անում, որ օգնի մեր պրոդուկտները ամենալավ կերպով ներկայացվի մեր շուկայում։ Ինչ meeting։ Faculty meeting-ը։ Ինձ թվում ա դե պիտի տու դնեմ ես։ Գեղեցիկ լավ տանջվեցի, վերջում դարձա մարքետոլոգ։ Մարքետոլոգ։ Մի հատ շատ տարածված իդեա կա մեր բանկում եւ մեր բանկից նաև դուրս ամենտեղ, որ եթե պրոդուկտը հաջողվում է, դա մարքեթինգի շնորհքն է, եթե պրոդուկտը ձախողվում է, բոլորը մեղավոր են բացի մարքեթինգից։ Համաձայն ես այս մտքի հետ։ Միանշանակ այո։ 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 Սենց կանեինք, բայց հեռու ենք։ Ինչի մեզ չեն սիրում։ Ինչ ենք արել, որ մեզ չեն սիրում։ Մտածում են հեշտ է գործը երևի։ Հավանաբար այո, մտածում են, որ հեշտ է մեր, ինչ ա եղել, որ փուչիկ կփչենք, այնտեղ մի հատ ծաղիկ կանենք, մի հատ կոնֆետի կթռցնենք, կուրախանանք, կպարենք, կասենք, всё, մենք մեր գործը արել ենք։ Երեք ամենակարևոր բանը մարքետոլոգի համար։ Վստահություն, կրեատիվ մտածելակերպ եւ լավ կառավարման հիմունքներ։ Կա թիմում նենց մեկը, ում կհեռացնեիր թիմից, օրինակ։ Motion designer-ը։